Պարզվում է օդանավակայանում ռազմական ոստիկանները Հայաստան ժամանած տղամարդկանց ինչ որ ծանուցագրեր են տալիս 25-օրյա հավաքների վերաբերյալ, եւ կառավարության աշխատակազմի ղեկավարի տեղակալը ինչ որ հայտարարել է, որ Հայաստան եկողներին պետքա տանենք բանը վարժական հավաքների, ովքեր գալիս են ընտրելու։ Ուրեմն, այսինքն ինչ է սա նշանակում։ Սա նշանակում է, որ մարդկանց, ովքեր իրենց ընտրական իրավունքից օգտվելու իրավունք ունեն, կարող է տուրիստ են, չգիտեմ ինչ է, ասենք, մեկը միշտ էլ որքան ինքնաթիռ հիմա գալիս է, նույն քանակի ինքնաթիռ միշտ եկել է։ Այսինքն ինչն է բանը, ինչ եք ուզում ասեք։ Ուզում եք ասեք առաջինը, բանակը մարդկանց պատժելու տեղ, հա։ Ըստ սրանով ամբողջ զորահանդեսի այդ PR-ը ջուրն եք լցնում, էս մեկ։ Երկրորդը, ինչ եք ուզում ասեք, ուզում եք ասեք, որ մարդիկ, որ ՀՀ քաղաքացի են, գան Լոսից, գան Մոսկվայից, գան Փարիզից, գան Սիդնեյից, ինչ պետք է անեն, ասենք, չպետք է գնան ընտրության։ Բա ասում եք, թող բերեն, թող գան, որ գան մեկա մեզ են ընտրելու, մի եք այդ մարդկանց բան տալիս։ Բա կարող ձեզ են ընտրում։ Այդ պատժում եք բանով, բանակի զորահավաքով, հա։ Այդ ինչի մասին է, ժողովուրդ։ Ուրեմն, քանի որ վարչապետը հիմա վարչապետի թեկնածու է ու չունի Հայաստանը վարչապետ էս պահին, արձակուրդի մեջ է։ Եվ քանի որ ՊՆ նախարարն է արձակուրդի մեջ, ես դիմում եմ գլխավոր շտաբի պետին, որպես բանակի էս պահին հրամանատարի։ Ուրեմն այդ ռազմական ոստիկանությանը արագ հավաքեք օդանավակայանից եւ կռուտիտներ մի արեք, թե բանա։ Մենք միշտ էլ հետախուզվող ենք փնտրում բան։ Ամոթ է, մի խաբեք մարդկանց։ Բանակը մի վարկաբեկեք մեկ, բանակը մի վարկաբեկեք մեկ։ Եվ երկրորդ, մի խաբեք, թե մարդ եք հետախուզում, չգիտեմ ինչ եք անում։ Մի արեք նման բաներ։ Հայաստանի Հանրապետության ուղիղ քաղաքացուն եք հարվածում, պարզ չի այդ մարդիկ եկել են ընտրության, թե չէ, պարզ չի ում են ընտրելու, դուք գլուխ եք գոմ, որ ձեզ են ընտրելու, թող գան, թող գան, եւ վերջինը, որ բանակը ձեր համար բանտ չի, որ ձեր պատկերացումներով մարդ պատժելու համար բանի ծանուցագիր տաք, հավաքների ծանուցագիր տաք մարդկանց։ Եղավ, արագ, ստուգելու եմ, մի ժամ ժամանակ, մի ժամից հետո աերոպորտում եղավ ռազմական ոստիկանություն, մնացածը չեմ ասում ինչ եմ անելու։ Տարածեք, սիրելի հայրենակիցներ։